Բարեզես, սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Ռուսաստանի Դաշնության աշխարհաքաղաքական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի Հանրապետությունում Մակեդոնիայի նախկին պատվոհյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Բարեզես, պարոն Սարգսյան։ Բարեզես, պարոն Կիրակոս։ Նախ շնորհակալություն պիտի հայտնեմ այս հնարավորության համար, գիտեմ առողջական խնդիրներ բուժման ընթացքի մեջ եք հիվանդանոցային, բայց կարողացաք ժամանակ գտնել այսօր եւ չմերժել մեր հրավերը, շնորհակալ եմ ձեզ առողջություն։ Շնորհակալություն։ Մենք այս օրերին բնականաբար շատ խոսում ենք Սյունիքում ստեղծված իրավիճակի մասին եւ աշխարհաքաղաքական, եւ ռեգիոնալ, եւ ներքաղաքական համատեքստերում։ Հիմա առաջարկելու եմ զրույցը սկսել Սյունիքից, ելի նույն հարթությունների մեջ, աշխարհաքաղաքական հետաքրքրություններ, ռեգիոնալ նոր ճարտարապետություն եւ ներքաղաքական զարգացումներ, բայց անենք այնպես, որ հասցնենք խոսել նաեւ Դոնբասում իրավիճակից, Միացյալ Նահանգներում հայոց ցեղասպանությունը ճանաչելու հեռանկարից եւ իհարկե Հայաստանի ներքաղաքական զարգացումներից փորձենք հասցնել։ Սյունիք ինչ է կատարվում ձեր գնահատմամբ։ Իհարկե ես արդեն հասկանում եմ, որ ավելի այսպես լայն կտրվածքով պիտի փորձենք դիտարկել, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Կիրակոսյան։ Սյունիքը աշխարհաքաղաքական ուղիղ կապ ունի Ղրիմի եւ Դոնբասի հետ։ Միանշանակ է, այնպես որ այդքան հերու չի եւ տեղային կոնֆլիկտ չի, ինչ որ հիմա մենք տեսնում ենք Սյունիքում, Մեղրիում տեղի ունեցող իրադարձությունները, դրանք ուղղակի ոչ միայն ներհայաստանյան, ներքաղաքական պիտակ կամ տեսք ունեն, այլ դրանք ուղղակի առնչություն ունեն Ղրիմի եւ Դոնբասի շուրջ Ռուսաստան արևմուտք հակամարտության հետ ուղղակի բացենք մի փոքր ինչպիսի բացենք 3 առաջ օրը Ռուսաստանի պաշտպանության նախարարը հայտարարեց հարավային ռազմական օկրուգում նոր դիվիզիա է ստեղծվում, ձևավորվում։ Նո, ես կարծում եմ արդեն ձևավորված էր, ուղղակի դա հայտարարեց որպես դե յուրե։ Խոսքը ոչ միայն Ռոստով կամ Կրասնոդար քաղաքներին է վերաբերվում, որտեղ տեղաբաշխված են հարավային։ Դե եթե ասում ենք հարավային օկրուգ, պիտի հասկանանք նաև Հայաստան, նաև Հայաստան։ Այո, 102-րդ բազա, նաև պետք է հասկանանք Երևանում Էրեբունի օդակայան, նաև պետք է հասկանանք ինչու ոչ, Ղարաբաղում, Արցախում գտնվող ռուս խաղաղապահ ուժերը դա մի նոր զորախումբ է, որի անունն է խաղաղապահ։ Նրանք իրականում ռուսական նոր զորամիավորում են հարավային Կովկասում։ Առնվազն 15,000-անոց զորամիավորման մասին է խոսքը եւ դրան հիմա ավելանում է մի նոր դիվիզիա հատուկ նշանակության, հակաօդային պաշտպանության, հրթիռային համակարգերով, տեզերական կապի միջոցներով եւ այլն։ Խոսքը վերաբերում է հավանական պատերազմի մասին, որ կարող է սկսվել Ղրիմում եւ Դոնբասում, Ռուսաստան-Ուկրաինա, Ռուսաստան-Արևմուտք թնջուկում, որի անմիջական հետևանքը կարող է կամ շարունակությունը, զուգահեռաբար շարունակությունը կարող ենք մենք տեսնել Սյունիքում, Մեղրիում, Խաչիկ գյուղում, Արարատում, մի խոսքով Շահորից մինչև Մեղրի ընկած հատվածում։ Եվ դրանով է պայմանավորված ներկայումս սահմանապահ ուժերի ռուսական զորավարների ամրապնդումը նոր զենատեսակներով, զորախմբով եւ ռազմական մասնագետներով։ Իմ կարծիքը նա է, որ Ռուսաստանի հետ մենք շտաբ կարգով պետք է վերանայենք, վերաթարմացնենք, էական չի ով է հիմա Հայաստանի իշխանությունը, Փաշինյանն է, Քոչարյանն է, Ֆլանֆստանյանն է, էական չեն նրանք, հենց հիմա հրատապ կարգով պետք է վերանայվեն հայ-ռուսական ռազմաքաղաքական համաձայնագրերը հենց հիմա անմիջապես, որ մենք հասկանանք մեր ճակատագիրը, հանձնենք Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, որտեղ այսօր ռուսական ներկայությունը կամ ռուսական ազդեցության գործակալները մեծ դերակատարում ունեն, ու Աստված մի արասե կրկնվի այն, ինչ որ մենք տեսանք Արցախում, ինչ որ մենք վերջին պատերազմի ժամանակ, երբ որ մեր ամբողջ հույսը մնում էր ռուսական հակաօդային պաշտպանությանը, եւ երբ որ հոպը չէր աշխատում, մեր զինվորները, մեր բարեկամները, մեր պայմաններում փաստաթղթային վերաթարմացումը ինչ կտա։ Նախ հայ ժողովուրդը ինքը կհասկանա ռուսը մեր բարեկամն է, թե ոչ։ Ես հազար անգամ ներողություն եմ խնդրում, ակադեմիայից կան արձագանքներ, այո, ես քննադատում եմ Ռուսաստանը, ոչ թե ռուս ժողովրդին։ Ռուս ժողովուրդը հայ ժողովրդի նման զրկանքներ կրած մի ժողովուրդ է, քրիստոնյա մի հավատացյալ ժողովուրդ է, որը ոչ պակաս զոհեր է տվել հարավային Կովկասում, Արաբացյան, ռուս-թուրքական մի շարք պատերազմներն են
դարերի ընթացքում 17 պատերազմ, որից մեկ պարտություն ունեն, Ղրիմյան պատերազմը, եւ մի աննորմալ երևույթ է, որ Ռուսն ու Թուրքիան այսքան եղբայր չեն եղել դարերի ընթացքում, քան Էրդողան Պուտին այս եղբայրության շրջանակում, որի զոհը դարձավ Արցախը եւ հաջողորդը։ Եվ դա ինչ կտա մեզ պատասխանում եմ ձեր հարցին, նախ մենք կհասկանանք Ռուսաստանի ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի բարեկամն է, դաշնակիցն է, թե ով է։ Շատ կարևոր է։ Բարեկամ դաշնակից չկա, կա շահեր։ Պարոն Կիրակոսյան, շատ ճիշտ եք։ Այնպես որ երբ որ ես ասում եմ ռուս ժողովուրդը 37 թվականին ոչ պակաս կոտորածների ենթարկվեց Բերիայի կողմից, ՆԿՎԴ-ի կողմից, որ քան եւ հայ ժողովուրդ, այսինքն տուժած ժողովուրդներ են։ Խոսքը չի վերաբերում, մենք բարեկամ ժողովուրդներ ենք եւ 70 տարի հայ-ռուսական բարեկամության արդյունքում այս փոքրիկ Հայաստանը դարձավ արդյունաբերական գերզարգացած գերհզոր պետություն ատոմակայանով, ատոմային տեխնոլոգիաներով։ Տարածաշրջանում ոչ մի երկիր ատոմակայան չուներ բացի Հայաստանից, ի շնորհիվ Ռուսաստանի։ Ճիշտ ասենք, ճշմարտությունը ասենք։ Երբ որ հանդիպում են Պուտինի հետ, մենք պետք է հասկանանք, ղեկավարը իր անձնական շահերով է հետաքրքրվում, հետապնդում է իր մնալը կամ իր գնալը, գալը, իր անվտանգությունը, իր ֆինանսները, թե հայ ժողովրդի շահերով։ Սա է ամբողջ հարցը։ Այսինքն մենք նորից պետք է սրճի բաժակի տակ մեր ուրեջ։ Այո, մենք տեսնենք փաստաթղթով ֆիքսված, որ եթե Աստված մի արասը վաղը Սյունիքում, Ադրբեջանը, Թուրքիան ռազմական պրովոկացիա գնա, ինչ պարտավորություն ունի Ռուսաստանի պետությունը։ Ոչ թե Պուտինը, Փաշինյանը։ Հավանականությունը մեծ է կարծում։ Այո։ Շատ մեծ է, որովհետև դիվիզիա հենց այնպես չեն ստեղծում, էլի։ Դա մեծ ռեսուրսներ է։ Այսինքն նրանք վտանգ են տեսնում, ես կարծում եմ, մեր ակադեմիական կարծիքը այն է, որ սրանից մի 10 օր առաջ ամենայն հավանականությամբ ռազմական գործողություններ կարող են տեղի ունենային, սկսվեին։ Բանը ինչու՞ն է, բանը նրանում է, որ Սև ծով պետք է մտնեին Միացյալ Նահանգների երկու ավիակիրներ, ռազմանավեր, ավիակիրներ չէ, ներողություն, ռազմանավեր Cook, մյուսը Eisenhower, չեմ հիշում արդեն, բայց մեկը հաստատ Cook-ն էր, որը միշտ է տեղ է, ոնց ասած, տեղաբաշխվում, որը կրում է Tomahawk տիպի հրթիռներ, հեռահարությունը մինչև 2.5-ից 5000 կիլոմետր։ Այսինքն Ռուսաստանը, Մոսկվան եւ ընդհանուր մինչև Ուրալը ուղղակի հարվածների տակ էին գնում։ Եվ հանկարծ վերջի պահին դարդանելով չանցան ամերիկյան նավերը եւ վերադարձան հունական Կրիտ կղզու իրենց մշտակայան։ Խնդիրը որն էր, եթե ըստ մեր ակադեմիայի տվյալների նրանք մտնում էին Սև ծով եւ թուրքական կամ բրիտանական սուզանավերը պրովոկացիայի էին ենթարկում ամերիկյան նավը, այսինքն տրակում էր, հրդեհ էր լինում, դիվերսիա էր լինում ու միանշանակ բոլորը լուր աշխարհի հայտարարել են, որ դա եղավ ռուսների կողմից, այսինքն թեժ պատերազմը լայնածավալ արդեն պատրաստ էր, Միացյալ Նահանգների ղեկավարությունը հասկացավ դրա համար հետ տվեց նավերը, դրանից հետևեց Բայդենի հեռախոսազանգը ճակերտավոր մարդասպան Պուտինին, իմ կարծիք, ինձ խոսքը չի, սա աշխարհը գիտի, Բայդենը հայտարարեց, որ Պուտինը մարդասպան է, եւ այդ մեր սիրելի մարդասպան Պուտինի հետ զրույցից հետո ինքը դադարեցրեց իր ռազմանավերի մուտքը Սև ծով, թեժ ֆազան պատերազմի Ռուսաստանն էլ հետ քաշեց, հա։ Ռուսաստանը հայտարարեց, որ հետ կքաշի, բայց մեր ինֆորմացիայով այդքան հեշտ չի, սուխապուտներ, ցամաքային զորքերը, Իսկանդերի առնվազն 7 դիվիզիոնը ուղարկված Վորոնեժ եւ այնպես որ 120,000-ից ցամաքային սուխապուտնի, ցամաքային զորքերը տեղափոխ Ուրալից սկսած Ռուսաստանը ոչ միայն այդտեղ իդեպ իմ Facebook-ում ես այդ քարտեզի մի հատվածը տպել եմ, կարող են մասնագետները նայել, հարվածներ կարող են ստանալ Ուկրաինան եւ Մերձդնեստրից եւ Բելարուսից, դրանով է պայմանավորված Բայցկայի, այսպես կոչված հավանական սպանությունը, հիմա դա հարց է դեռ ով էր կազմակերպիչները, կենտրոնական հետախուզական վարչություններ, Մոսադներ, թե նույն ՖՍԲ-ներ, որպեսզի Լուկաշենկոին բերեն կներեք իմ կոպտությանս համար բերեին կզարան Պուտինի մոտ իդեպ այսօր հանդիպելու է։ Հա։ Այսինքն Բելարուսից էլ կարող էին հարձակվել։ Որպեսզի Բելարուսից, այսինքն Ուկրաինան լինում էր ակցիանի մեջ, Բելարուսը հյուսիսից,
արևելքից ամբողջ Դոնբասը եւ հարավից Ղրիմ, Մերձ Դնեստրիա։ Այս պատերազմի ակտիվ ֆազին զուգահեռ Սյունիքում Թուրքիան էր։ Ահա, ես դրան էի գալու։ Հիմա ես ուզում եմ այս Դոնբաս, Ուկրաինա, Ռուսաստան, Ռուսաստան արևմուտք, հնարավոր զարգացումները եւ դրանց կապը ուղիղ կամ անուղղակի Հայաստան-Սյունիք միջանց։ Որևիցե բան պատահական չի լինում։ Ես վստահ եմ ասում ձեզ, Էրդողանը մեր ոչ բարով թշնամի հարևան արևելքի մարդասպան Հեյդարիչը եւ այլն դրանց ամբողջ փիլիսոփայությունը նա է, որ հայերը պարտվել են ներքաղաքական գզվռտոցի մեջ են բառի բուն իմաստով փողոցներում առավոտից իրիկում են գոռում են դավաճան ամենավերջի հայոյանքները էկրաններից եւ այլն գետինը մտնեք գոնե այդ բանը պետք է էկրաններով ցույց տան կին կա երեխա կա այսինքն նվաստացնում են հայ ժողովրդին իր քաղաքական ղեկավարությանը իր ամբողջ ներհայաստանյան քաղաքական կուլտուրան վերացնում են որ դա հաջորդ քայլն է քաղաքացիական պատերազմի այսինքն նրանք հրահրում են այստեղ քաղաքացիական պատերազմ մենք ստեղծում ենք մենք ինքներս իրեր ուտել իրենք հարձակվում են Մեղրի, Սյունիք, Խաչին գյուղը, նեղ արդեն հավանական հարձակումը, Արարատ, Տիգրանակերտ եւ այլն։ Խնդիրը որն է։ Խնդիրը մեկ օր առաջ սթափվելն է, ես կոչ եմ անում, եթե իհարկե սթափ ղեկավարություն կա Հայաստանում, կոչ եմ անում դադարեցնել աթոռակռիվը։ Այսօր արդեն իմ ականջին հասնում է, գիտես, ասում են պարոն Սարգսյան, ինձ հիվանդանոցում են մեկներ ասում, արդեն 100,000 դրամ են առաջարկում Այս մեկ տեխնացուի օգտին քվեարկելու համար այն մեկ տեխնացու գետինը մտնեք էլի կներեք 1000 անգամ կոպտությանս համար 1000 անգամ ներողություն եմ խնդրում լեքսիկոնից համար բայց թարգը տվեք դադարեցրեք իշխանության մանդատի համար նորից կործանելու ենք երկիրը այնպես ինչպես ուղիղ 100 տարի առաջ է որ երեք կուսակցություն դաշնակ հնչակ ռամկավար ու բոլշևիկ չկարողացան իրար մեջ ընդհանուր համաձայնության գալ ու կործանեցին Հայաստանը 100 տարի առաջի դեր խոնարհում ենք մեր բոլոր ես գաղթականի թորը իմ նախնիների մեր բոլոր նահատակների անմեղ նահատակների առաջ որպեսզի չկրկնվի դա պետք է մեկ օր առաջ քաղաքական էլիտա եթե կա Հայաստանում կրկնում եմ մեկ անգամ եւս դադարեցնեն նման ձևով պարակտելու երկիրը որտեղ դա թշնամու ջրաղացին ջուրեր լցնում եւ նրանք ցանկացած պահի արդեն կարող են հարձակում գործել եւ Մեղրիի վրա եւ Ղափանի վրա եւ Գորիսի ուղությամբ եւ Արարատի ինչի՞ չէ Նախճեվանի ուղությամբ Միացյալ Նահանգներ հետաքրքրությունները աշխարհական հետաքրքրությունը այս տարածաշրջանի ընդհանրապես եւ մասնավորապես այս մեր քննարկելիք հարցի քննարկող հարցի հա Սյունիք այդ Միչանսկ եւ այլն եւ երկրորդը Միացյալ Նահանգների հետ կապված ցեղասպանության հավանական ճանաչում այսօր 23-ն է վաղը արդեն մենք ավելի ռեալ պարզ տեղեկություններ կունենանք թե ինչ ընթացք ունեցավ այդ հավանականությունը Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանություն ճանաչելը դա ինչ կտա մեզ եւ ինչ մոտիվացիաներ ունի այս պահին Պարոն Կիրակոսյան, դուք եթե լավ հիշում եք, հունվարի 12-ին դեռ այստեղ ես ասեցի, որ հայ ժողովրդի կոտորածի մասնակցած պետությունները եւ կոնկրետ ֆիզիկական անձիկ պատասխան։ Շատ լավ հիշում եմ, այո։ Ու ես այն ժամանակ ասեցի Միացյալ Նահանգները հատուկ ծառայությունների 16 այդ տարբեր կազմակերպությունների միավորման անտանգային խորհրդին հանձնարարական է տրված Արցախի պատերազմի ռուս-թուրքական թնջուկը ուսումնասիրել, որպեսզի կարողանան զեկույց ներկայացնեն։ Ամենայն հավանականությամբ, մենք ասել ենք այստեղ դեռ հունվարի 12-ին, ամենայն հավանականությամբ դրանով էր պայմանավորված նաև 4 օր առաջ Սյունիք, Մեղրի հատվածով Ղոփան, Միացյալ Նահանգների հարգարժան դեսպանի այցը, չմոռանանք ասել ջերմ ողջույններ ուղարկել տիկին Թերս վերջը Պակիստանում աշխատած Միացյալ Նահանգների հատուկ ծառայությունների հետ ջերմ հարաբերություն ունեցող անձնավորություն Բեն Լադենի լիկվիդացիայի մասնակից սիրելի տիկին դեսպանը լավ հասկանում է որ Պակիստանից Հայաստան էին եկել տերորիստներ որոնք մասնակից եղան մեր զինվորների եւ մեր ժողովրդի քաղաքացիական բնակության կոտորածին Տիկին դեսպանը բնականաբար ճանաչողական այցով չէր գնացել իր աչքով տեսնել թե որքանով է ռուս-թուրքական այսպես ասենք պայմանավորվածությունը ոտնահարում Հայաստանի ինքնիշխանությունը որովհետև նրանք
Պուտինին դավաճան ներողություն մարդասպան դավաճանը մերոնք են սրանք էին մարդասպան այդ բաժանը ուրեմն մարդասպանը Պուտինն է դավաճանը Հայաստանի ղեկավարն են ուրեմն մարդասպան Պուտին արտահայտությունը այստեղ ոչ թե նայից որ Պուտինը ամեն օր երեխայի միս ուտում եւ այլն չէ այդ չի նա ոչնչացնում է իր պետության գեոպոլիտիկ շահերից ելնելով հարևան երկրներին անմեղ քաղաքացիական բնակչությանը համաձայնության գալով մարդասպան Էրդողանի եւ Ադրբեջանի ղեկավարության հետ սա է իրանց խնդիրը այսինքն այդ գործարքը բերում է Միացյալ Նահանգների դաշնակից բարեկամ երկրների ինքնիշխանության ոչնչացմանը այդ դրանից ելնելով Բայդենը հայտարարեց որ դու մարդասպան ես նա էլ ասեց 6 միլիարդ դոլար ունեմ տրեժերների տեսքով Միացյալ Նահանգների կազմակերպի գանձապետարանում վերց Ինչու՞ ես Բայդենն ասեց դու պետքա վճարես նա հետ սովետական մտածելակերպ է չէ ռազմուրկաններ կներեք զավթել բիզնեսը Պուտինը հերո չի այդ ամենից եւ նա լավ հասկանում է որ փող է ուզում էլի Բայդենը ասել 6 միլիարդ կա տրեժերսների ձևով Միացյալ Նահանգների FRS-ում Ֆեդերալ ռեզերվ սիստեմայում բանկում վերց ձայնդ կտրի են էլ ասել է ոչ Պարզ ես հայերեն եմ քեզ ասում, էլի, դրանով չես բավարարվի, ոնց որ հիշում եք Թուրքիայում բացահայտ ձևով սպանեցին ռուս դեսպանին, ասեց Թուրքիան Պուտինին ինչ ասեց, այս անգամ պամիդորներով լոլիկով չես պրծնի, այսինքն նախկինում Սիրիայում 15 թվականի 2015 թվականին նոյեմբերի 24-ին սպանեցին օդանավը Su-24-ը Պաշկովին եւ այլն, թուրքերը մի քանի կներեք արտադրությունից ֆուր լոլիկ ուղարկեցին, ու բնականաբար նաև cash փող, հա, կոպտությանը համար ներողություն Դաղստանի X միլիարդ հատերն այդ գործարքը կատարել, անունները գիտենք եւ այլն, ու դրանով թեման փակվավ, ընտանիքը բավարարված է, Ռուսաստանի քաղաքական ղեկավարությունը հերո չգնանք, նոյեմբերի 10-ին բանում Երասխավանում սպանեցին խոցեցին ռուսական ուղղաթիռը Էրդողանը հարևան մարդասպանը ղեկավարը ինչ ասեց հարց չկա հատուցենք վերջանակ գնա այսինքն Ռուսաստանի ղեկավարությունը իրեն պահում է այնպես ինչպես խանութում կամ բիզնես կլուբում նա թվում է թե փողը կտան կամ ամեն ինչ լոլիկով է կամ լոլիկ պլյուս գումար եւ այլ դրանով ամեն ինչ կվերջանա Բայդենի ասածն էր դա այսինքն Բայդենը ավելի գլոբալ դրեց հարցը ու դրանով է պայմանավորված ամենայն հավանականությամբ վաղը Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի ընդունումը Հիմա տեսփանը ինչ էր անում Սյունիքում եւ այդ ցեղասպանության ճանաչումը մեզ ինչ կտա Դե բնականաբար եղել է մարդկության պատմության մեջ ոչրագործություն գենոցիդ նախ դա կտա արդարության ամենակարևոր վերականգնման եւ նախ մեր ազգի համար եւ մնացած փոքր ազգերի համար որոնց նկատմամբ գենոցիդ են իրականացնում նաեւ մեր օրում այն տերությունները, որոնք նման են Թուրքիային, որոնք նման են այլ երկրներին, աֆրիկական, մերձավոր արևելյան եւ այլն։ Սա մեկ, այսինքն համամարտկային արժեք է դա։ Երկրորդը դրանով կփակվի կամ կձերբազատվի մեր ազգը միջազգային իրավունքի տեսակետից դիմելու դատարաններ թե Միացյալ Նահանգների թե եվրոպական որպեսզի փոխհատուցում պահանջի։ Մենք շատերս վախենում ենք, բայց շատ ճիշտ հարց եք տալիս։ Տեսեք, Թուրքիայում ինժեներիկ բազան է ռազմաօդային ուժերի Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի Իդեպ որտեղից է իրականացում էին նաև պատերազմի ժամանակ գործողություններ մեր հանդեպ եւ Միացյալ Նահանգները ոչինչ չարեցին միակ բանը որ արեց Միացյալ Նահանգները Արցախյան 44 օրյա պատերազմի ժամանակ Բայդենի հայտարարություններ որ հայերը լավ կռվող հերոսական տղերք են սիրուն դրոշներ ունեն տեսնենք ինչ կանենք տեսար որ ոչի բաներ չարեցին այսինքն սա է ամբողջ Միացյալ Նահանգների քաղաքականությունը մեր հանդեպ ինչի որտեղ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է Թուրքիան եւ ՆԱՏՕ-ն Միացյալ Նահանգները ընդհանուր շահեր ունեն Թուրքիայի մուտքը Ադրբեջան դա նաև ՆԱՏՕ-ի մուտքն է Ադրբեջան նաև Միացյալ Նահանգների շահերից է ամբողջ հարցն է Ամերիկայի դեսպանը որ գնացել է Սյունիք նա որ հայ ժողովրդի համար չէր գնացել Սյունիք նա գնացել էր որպես Միացյալ Նահանգների շահերը սպասարկող անձնավորություն որպեսզի հետո զեկույց ներկայացնի արդեն ներկայացել է թե ինչ վիճակ է եւ այլն այսինքն մենք պետք է ձերբազատվենք դրանից եւ հայերը ինժեներիկ բազան վերջացնեմ շատ ինժեներիկ բազան գտնվում է հայ անունը չեմ հիշում ընտանիքի սեփականություն հանդիսացող հողատարածքի վրա հիմա այդ ընտանիքը կարա դիմի Միացյալ Նահանգների դատարան պահանջի փոխհատուցում դրամական
50 տարի այնտեղ Միացյալ Նահանգները բազան վճարել են այդ անձնավորության հայական օջախի կամ հողի զավթող Թուրքիայի կառավարությունը։ Հիմա Թուրքիայի կառավարությունը հայ ընտանիքի գումարը գրպանել է։ Հիմա ինքը կարա դիմի եւ ստանա հատուցում։ Այդ թուրքերը միշտ վախենում են դրանից, որ հայերը հանգարց գան իրենց ունեցվածքի, իրենց կայքի, իրենց դրամական միջոցների, այդ նույն ահռելի ոսկիներ դրամագլուխ մնաց շվեյցարական բանկերում։ Թուրքիայի իշխանությունները Էնվեր Փաշայի ամբողջ շրջապատը պաշտպանության նախարարի ներողություն եմ խնդրում, գերմանական բանակի գեներալիտետներ, եւ նրանց ռազմական մատակարարների համար Թուրքիայի կառավարությունը վճարեց հայերի շվեյցարական հաշիվներում գտնվող ոսկիների դրամական միջոցների հաշվին։ Հիմա մենք կարող ենք պահանջել նախնիները, ովքեր ունեն փաստաթղթեր, պահանջել այդ գումարի վերադարձում եւ տուգանքներ եւ այլն։ Դա ահռելի եւ Թուրքիան, չմոռանանք, այնուամենայնիվ ներկայիս Թուրքիան դա ձևավորվել է ունեզրկելով սեփական քաղաքացիների եւ հայերի եւ հույների պոնտացի եւ ասորիների ունեզրկելով սեփական ժողովրդին, այսինքն ֆաշիստական պետություն է, հասկանում ես, երբ որ քո պետության մեջ մեկ էթնոսին տրված է ճնշելու, ունեզրկելու մնացած էթնոսներին, դու դառնում ես ֆաշիստական պետություն։ Թուրքիան ֆաշիստական հասկանալի է, հիմա շատերի համար այսպես ավելի պարզորոշ պատկերացնելու խնդիր կա, թե կոնկրետ Սյունիքից սկսեցինք մեր զրույցը, Սյունիքի հարցում թե Թուրքիա-Ադրբեջան հասկանալի է, Ռուսաստանի մասին խոսեցինք, Միացյալ Նահանգներ, ՆԱՏՕ, Թուրքիա կամ Ռուսաստան, Թուրքիա շահերի ինչ բախումներ կան, այստեղ որի շահն է մեր հետ համընկնում, մենք ինչ պիտի անենք, լինի այս իշխանությունը թե հաջորդ։ Տեսեք, պարոն Կիրակոսյան, մեզ հետաքրքրում է Սյունիքի, Արցախի, Գյումրու, Վանաձորի, Երևանի բնակչության տարրական իրավունքների պաշտպանությունը, որ մարդ կարա իր տարածքում հանգիստ գնա, առանց վախենալու թուրքական, ադրբեջանական բանակից, առանց վախենալու ռուսական հետախուզության պայթեցումներից, դիվերսիաներից, առանց վախենալու բրիտանական հետախուզության դիվերսիաներից եւ այլն։ Այսինքն մենք պետք է անվտանգ ապրենք մեր հայրենիքում։ Դրա համար մենք պետք է հստակ իմանանք մեր շահերը հստակ իմանալուց հետո մենք դա պետք է համադրենք նույն մեր դաշնակից պետության շահերի հետ։ Ռուսաստանի եւ Հայաստանի շահերը որտեղ է համընկնում, որտեղ չի համընկնում։ Հայաստանի Բրիտանիայի, Հայաստան Միացյալ Նահանգներ, հասկանում եք, սա Հայաստան, Պարսկաստան, իդե Պարսկաստան, մերսի, հիշեցրեցի, գերիների հետ կապված։ Ես պիտի անդրադառնայի գերիների հետ կապված, լավ, ավարտեք այս միտքը, հետո ուզեմ ասեմ, գիտեք որն է խնդիրը։ Մենք որ հասկանանք մեր շահը, մենք մեր շահը պետք է վերադասենք ամեն տեսակ անձնական հարաբերություն, Փաշինյան, Պուտին, Քոչարյան, Պուտին, չգիտեմ, Բայդեն, Մակունց, չգիտեմ, Քլինտոն, Տեր-Պետրոսյան, չէ՞։ Բայդեն Մակունցը լավ է։ Հա, լավ։ Մակունցը գնում է Տեր-Պետրոսյանի դեմոկրատական այդ թևի, որը վաղուց հրեական եւ այլն։ Դա էական չի, թող Աստված տան օգուտ տա հայ ազգին, թող ֆլանը, Ֆստանյանը, ով ուզում ալինի։ Պետք է 6000-ից ավել զոհ ավերակներ, կորցված տարածքներ ունեցած երկրի ժողովրդի մեջքը վերականգնենք եւ դրան հույս տանք, սպասարկենք, հասկանում եք, ոչ թե ասենք, էսա երկրի տալիս ենք, լիճը մի հատ պղնձի ձուլարան ունենանք, որ տեսեք ոնց ենք լավ ապրելու։ Այդ լոլոները մեզ կարդում են 30 տարի առաջ, ասում են, որ անկախանանք ջերմուկով մոլիբդենով Հայաստանը կպահենք։ Այդ ես ներկա եմ եղել այդ խոսակցությունները, նույն ՀՇԻ-զմն է, էլի հիմա։ Պոպուլիզմը եւ ՀՇԻ-զմը դա նույն հարթության մեջ են։ Ես դա ուզում եմ ինչի ասել, որ եթե դու ուզում ես երկիրդ լավ պահես, այդ պղնձաձուրանը 4 ընտանիքի կապահովի, ոնց որ Զանգեզուրի մոլիբդենը ասենք 4 ընտանիքի ապահովում, ջերմուկի ջուրը մի 5 ընտանիքի ապահովում, ոչ ավել։ Այսինքն այդ գաղափարախոսությունը, այդ փիլիսոփայությունը, որ հանրային պետական սեփականությունը սոցիալիստական վատ էր կառավարում որպես վարչահրամայական տնտեսավարման մեթոդ, մենք պետք է դա հանձնենք մասնավորին, որտեղ մասնավորը լավ կպահի եւ իրեն եւ ազգին, այդ փիլիսոփայությունն է դրված ՀՇԻ-զմի մեջ 1990-92 թվականին իմ սերի Վազգեն Մանուկյանի կողմից ու դա չարդարացրեց, մենք դա համոզում ենք եւս մի անգամ եւս, չէ՞ որ այդ ունեցվածքը ռենտայի ձևով պետքա վերադարձվի հայ ժողովրդին, եւ պղնձի, եւ ոսկու, եւ
մոլիբդենի եւ ջերմուկ, բայց Թոշակի աշխատավարձի այո, բարձրացման տեսքով, ասենք Ռուսաստանը ասում է 10000 ռուբլի չէ, դա Պուտինը որ ասում է, դա կապված է ընտրությունների հետ սեպտեմբերի, դա թաքնված ընտրակաշարք է, միանշանակ եմ ձեզ ասում, բայց այնտեղ մի լավ միտք անում են նրանք այնուամենայնիվ, տեսեք, տարեկան ինֆլյացիան կա 5%, ինքը հրահանգ է տալիս Ռուսաստանի ղեկավարությունը, թոշակ աշխատավարձը բացասել ինֆլյացիա պլյուս 1%։ Միշտ է, այսինքն վերջի 3 ամսում մասսայական բարձրացումներ է եղել պարելի եւ ոչ միայն, չէ՞։ Դու պետքա դրան զուգահեռ բարձրացես թոշակը, աշխատավարձը, որտեղից այդ գումարը պետքա հայթաթես։ Դու այդ հանքաքարի արտոնարման ռենտա, այսինքն այդ տիրոջից պետքա ռենտա վերցես, որտեղ տիրոջը չի այդ մոլիբդենը կամ պղինձ, այլ հայ ժողովրդին է, որի հայ ժողովրդի զավակները զոհվեցին հանուն Արցախի անկախության, հանուն կոպիտ ասած մեր երկրի ունեցվածքի վերջին հաշվով, հիշի ամեն ինչ վերադառնալու է ջրին, մեր քթից բերելու են դրանք ուշք ու միտքը հիմա կարող է պատերազմ հրահարեն Սյունիքում, ռուսական բանակը ոնց որ 100 տարի յուդենիչն ու հայերը մտել էին, հասել էին մինչև Մոսուլ, այդ ակադեմիայում մենք ես ելույթ ունեցեմ, կարաք նայեք իմ հոդվածը օպերացիա Մոսուլ, հիանալի վերլուծական է դա, կարող նույն քաղաքականությունը հիմա կրկնվի։ Ռուսը հանկարծ որոշի բանից հեռանա, ոնց որ 100 տարի առաջ յուդենիչը հրամանք ստացավ հետ քաշվել մենք մնացինք Թուրքիի հետ մենակ ու կորցրեցինք մեր հայրենիքը։ Կարան իրանք բաղը հրահարեն կոնֆլիկտ Զանգեզուրում, հանկարծ ռուսական զորքը հետ քաշվի ու մենք մնանք մենակ ու մեր բանակը նորից չկիրառի Իսկանդեր, որտեղ բանակի ղեկավարությունն արդեն լծված է ռուսական հատուկ ծառայություններով։ Ուզում ասեմ, պատմությունը կրկնվում է, պետք է դասեր քաղենք։ Ինչի համար դասեր քաղենք։ Նույն Պարսկաստանի համար, Պարսկաստանի պահվածքը լավված չգիտեմ։ Գերիների խոսեցինք Իրանի հետ կապված, այո, գերիների հետ կապված մենք էլ ենք շատ հեռախոսար զանգեր ստանում, ձեր հեռախոսահամարն են ուզում այն մի հայտարարությունը, որ հայ գերիներ կան այնտեղ, չնայած հետո մեր այստեղ զրույցներից մեկի ժամանակ դուք ասացիք, որ հանդիպել եք տեսփանատանը, հա, հանդիպում եք ունեցել բացատրելուն, որ գերիներ չկան, այդուամենայնիվ այդ զանգերը հետաքրքրությունները շարունակվում են, դուք ինչ նորություն ունեք, ինչ կարող եք ասել։ Պարոն Կիրակոսյան, նախ կրկին անգամ ես ձեր միջոցով իմ խորին խոնարհումն եմ փոխանցում մեր զինվորների ծնողներին, մայրերին ու հայրերին, որ հիանալի սերունդ են դաստիարակել 1999, 2000, 2001, 2002 թվականի մի չքնաղ հայրենասեր սերունդ, կեցեն հայ մայրերը, հայրերը, մեր մանկավարժները, մեր, չգիտեմ, հայրենասեր քաղաքական գործիչները, որոնք կարողացել են նման սերունդ դաստիարակել, որոնք հանուն հայրենիքի չնայելով որևէ բանի նահատակվեցին, մարտիրոսվեցին, մեր դեմ Արցախում բերում էին փողով ամսական $2000 Սիրիայի ջիհադիստներ, բայց դրանք այսինքն նահատակ չեն, դրանք ուղղակի վարձու մարդասպաններ են։ Մեր կրոնից էին շատ խոսում, մեր կրոնի հզորությունը հենց դրա մեջ է։ Մեր ազգի էթնիկ գենի հզորությունը հենց դրա մեջ է։ Ոչ թե փող էին տալիս, ասում են գնացեք Արցախ, զոհվեք, այլ մարդիկ ինքնակամ, ընտանիքներ են եղել 2 հոգի, 3 հոգի, կորուստներ ունեն։ Ես էլ ինչ կարողացա արեցի, 3 անգամ հանդիպեցի Իրանի դեսպանին եւ ռազմական կցորդին։ Ես ընդհանրապես խնդրեցի հաստատել կամ հերքել այն լուրը, որ Իրան Արաքսի սահմանով անցել են 143 հայ զինվոր։ Պատասխանը ինձ եղավ հետեւյալը, նամակը պաշտոնապես հասա նրան, որ պաշտոնական նամակը ուղարկվել է Իրանի Պաշտպանության նախարարությունից Հայաստանի պաշտպանության նախարարության։ Ուղղակի ես ցանկացա նայել, այնտեղ մի շատ նուրբ ձևակերպում պետք է լինի։ Չկան, չեն եղել, թե չկան, այսինքն կարող է անցել են հիմա այս ներկա պահին Իրանում չկան, կարող է ընդհանրապես չկան։ Ես ինչքան հիշում եմ, դուք ասում եք, թե այս պատասխանները որ այս պահին չկա, բայց դա չի նշանակում, որ չեն եղել։ Կարող է եղել են, կարող է չեն եղել, բայց այսպես ինձ նամակ էր եկել ծնողներից մեկ անունը իրանություն եմ տալ, ասեց որ օրինակ իրանց ինֆորմացիա կա, որ որոշ գերիներ Թուրքիո բանտերից մեկում են, հա։ Ես ակադեմիայի վերլուծականներ ունեն, հստակ փաստաթուղթ չունեն, որ հիմա հանեմ հենց այստեղ ունենայք ցույց կտային, բայց կա տեսակետ, որ գերիների մի մասը տեղափոխված է Թուրքիա, կա այդպիսի ինֆորմացիա, որ տեղափոխված է Թուրքիա։ Չհաստատված, բայց ինֆորմացիա։ Այո, դա ես այնպես չեմ ուզում ասում, որովհետև ես քաղաքական գործիչ չեմ, պետական այր չեմ, ես ընդհանրապես գիտնական մարդ եմ, իմ սիրտն էլ ցավում է նրանց ծնողների նման։ Սիրելի ծնողներ, կա այդպիսի ինֆորմացիա։ Եվ մի խորհուրդ, պետք չի շահարկել այդ թեման, Թուրքիան շահարկում է, Ադրբեջանը շահարկում է, Ռուսաստանը շահարկում է, ամեն մեկը ուզում են հայ ռազմագերիների
հաշվին կներեք արտահայտությանը, իրենց քաղաքական, աշխարհաքաղաքական շահերն առաջ տանեն։ Ռուսն ասում է Ադրբեջանին կասեմ գերիները հետ կտա, եթե Հայաստանը վաղը դեմ չքվեարկի Ադրբեջանը ԵԱՏՄ մտնելու մեջ։ Չգիտեմ, Ադրբեջանը ասում է Մեղրին տուր, մի 5 գերի կտամ, Թուրքիան ասում է Ֆլանֆստան, կարող է գերիների մի մասը հիմա տեղափոխված է Մարիուպոլ, որպեսզի կռվեն ռուսների դեմ, այդպեսի կարծիք էլ կա, չէ որ հիմա Թուրքիայի նույն Խամզա եւ Սուլտան Մուրադ խմբավորումներից թուրքական հետախուզությունների ենթակայության տակ ձևավորված գործող, որոնք սատկեցին Ջաբրայելում, ուղղակի չեմ ասում, սատկեցին Շուշիում, չէ, ուղղակի 700 սատկած կա դրանցից, 500 վիրավոր կա դրանցից, ու հիմա այն մնացածը ովքեր տեղափոխվեցին Սիրիայի հյուսիս, հիմա այնտեղից տեղափոխվել են Դոնբաս, Թուրքիայի հատուկ ծառայությունների միջոցով, եւ մի խնդրանք էր, պատերազմի ժամանակ Android համակարգով են մեր զինվորների եւ մեր տեղորոշումը, այո, իմացել, խնդրում եմ, հատկապես Android, Samsung հեռախոսներն, որովհետեւ ինչի Samsung, որովհետեւ Samsung-ի սպասարկման ամբողջ կենտրոնը եղել է Հայաստանում 5 տարի առաջ Ադրբեջանը լոբինգային կաշառի միջոցով կաշառով տեղափոխել է Բաքվու եւ ամբողջ տվյալները Samsung հեռախոսի Android համակարգի միջոցով ցավոք սրտի Facebook-ի միջոցով պատերազմի օրերին նրանք կարողացել են տիրապետել եւ օգտագործել մեր դեմ։ Ես հասկացա, մեկ հարցելու ավարտենք հապիրչապ, այս ստեղծված իրավիճակում այս անորոշություններից ելք են ընտրություններ կլինեն եւ ինչ կանխատեսումներ կան։ Պարոն Կիրակոսյան, շատ երկար հարց է։ Հունվարի 12-ին շատ կարճ հարց է։ Ես ասեցի, մենք պետք է լինի ընտրություններ։ Մայիսի վերջ, հունիսի հիշում եք, հունվարի 10 լավ կլինի որ դուք ասեցիք ով կհաղթի, Փաշինյան, Քոչարյան։ Ես ասեցի կհաղթի Կիրակոսյան Արթուրը։ Ասեցի ոչ նա կհաղթի 50+1, ոչ նա կհաղթի։ Ես հիմա էլ մնում իմ կարծիքի։ Եթե նման ձևով շարունակվի, սա քաղաքացիական պատերազմ է։ Սյունիքի երեկվա դեպքերը դրա առհավատչան են։ Լիքը զենք կա մարդկանց մոտ ասում են Ղարաբաղից վերված, ասում են, ես ինֆորմացիա չունեմ, ուղղակի լսել եմ։ Մեծ կաշառքների մասին է սա լինելով քաղաքացիական պատերազմ։ Եթե ինձանով լիներ, ես ուղղակի կհետաձգեի ընտրությունները, որովհետև քաղաքացիական պատերազմը ձեռնտու է Թուրքիային եւ Ադրբեջանին, որպեսզի Հայաստանից տանի Սյունիք, Զանգեզուրն ու Պղինձն մոլի։ Հա, իդեպ Պղինձի մասին, ցավը տանեմ, Հայաստանի քաղաքական ղեկավարություն, եղբայր, պետք չի Մեղրին հանձնենք, որ մի հատ պղնձած զուլարան ունենանք, պղնձած զուլարան առանց Մեղրի հանձնով էլ այսօրվա կոմունիկացիաներով էլ կարող ենք ստեղծել, եթե մենք մտածում ենք պղնձի արդյունահանման մասին, Ալավերդու պղնձած զուլարանը չենք փակելու, ընդհանրապես կնորոգենք, ռեմոնտ կանենք, արդիականացնենք, բայց նորից մենք գնում ենք Թուրքիայի, Ադրբեջանի ճանապարհով, այսինքն հումք հարթանող երկիր չպետք է, եթե մենք իսկապես մտածում ենք, որ դարը մերն է լինելու, որ պղինձ ենք ունենում, որովհետև Միացյալ Նահանգներում հրաժարվելու են 10 տարի հետո ներքին արման շարժիչից անցել են էլեկտրական շարժիչի, այ եթե դուք իսկապես մտածում եք հայ ժողովրդի մասին, այլ ոչ թե 1-2 ընտանիքի համար պղնձած զուլարան կառուցելու մասին, դուք պետք է Հայաստան բերեք, էլեկտրական շարժիչների տեխնոլոգիաներ եւ Հայաստանում ստեղծեք, հիմնադրեք էլեկտրական շարժիչներ մեքենաների համար, որտեղ կօգտագործվի հայկական պղինձը, եւ մենք կդառնանք էլեկտրական շարժիչներ արդյունահանող երկիր, այնպես ինչպես խորհրդային տարիներին մենք ունեինք հսկայական էլեկտրական շարժիչներ արտադրող գործարաններ Հայաստանում, ծաղկում էր արդյունաբերական երկիրը, այտենց են սարքում, ոչ թե Մեղրին տան, որ մի հատ պղնձի զուլարան ունեն, եղբայր, խփեն գլխների տետել կվերցնեն։ Էլի մի 3 ընտանիք կապահովի իրան այդ պահմոսել մա մոլիբդենով են ապահովում ջերմուկով են։ Այսինքն պետք է փոխել պետական քաղաքականությունը եւ պետք է բաց նայել սեփական մտածել մի քիչ սեփական ժողովրդի մասին։ Աշխարհի հզորագույն ժողովուրդներից մեկն է։ Ես պաշտոնապես եմ ձեզ ասա, 100 տարի մեզ կոտորում են, 100 տարի մեր հետ վիճում են, կռվում են, տալիս են ու չեն կարողանում։ Նրանք երազում էին մի հայ մնա, էներ ով էր ասել, էներ թանգարանում, իրանք են ասել, չէ։ Իրենք եւ ինչ չկարողացան իրանք իրենց քաղաքականությունը առաջ տանել
մենք հզոր ազգ ենք, ուղղակի մենք պետք է իրար մի քիչ սիրենք, իրար նկատմամբ մի քիչ հանդուրժողներ եւ լինենք միասնական ու ապագան մերն է լինելու, պարոն Կիրակոսյան։ Այս լավ նոտայով ավարտենք, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սա էդիթի հարցազրույցներ ես զրուցում էի Ռուսաստանի Դաշնության աշխարհաքաղաքական հիմնախնդիրների ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանի Հանրապետությունում Մակեդոնիայի նախկին պատվո հյուպատոս Արայիկ Սարգսյանի հետ։ Փորձեք լավ լինել, կհանդիպենք։